Վիճակ՝ նිරոգ vat է։ Իմ քայլը դեռ կարող է իր քայլն անել։ Հայաստանը տապալել է համավարակի դեմ պայքարը։ Այսօր արդեն հնչում են պետական կորցաման եւ սոցիալական անհաղթարելի աղետի մասին գրեթե апоկալիպտիկ կանխատեսումներ։ Ու որքան էլ այդ գնահատականներում լինիս թափ հաշվարկ ու առողջ դիտողություն, ես հավատում եմ, որ ամեն ինչ դեռ հնարավոր է շտկել։ Վերջերս շատ հաճախ է հնչում հարցը՝ Իսկ դուք ինչ եք առաջարկում։ Առանց երկար նախաբանի ներկայացնում եմ ճգնաժամից դուրս գալու հնարավորություն ունենալու համար շատ կոնկրետ եւ իրատեսական իմ առաջարկները։ Ես իսկապես համոզված եմ, որ մեր երկիրը դեռ ունի շանս ու պոտենցիալ։ Կորոնավիրուսից հետո ստեղծված ճգնաժամը հաղթահարելու համար այդ լուծման բանալին իշխող քաղաքական ուժի ձեռքում է, դեռ, որըսի հակաճգնաժամային պլանն աշխատի Պետք է սկսել ամենահիմնականից, մեկուսացնել ու, ու վարչապետի պաշտոնից հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Իշխող քաղաքական ուժի համար սա թերևս ամենացավոտ որոշումն է, բայց առանց vori ոչ մի այլ քայլ չի աշխատի։ Նիկոլ Փաշինյանի մոդուս օպերանդին գործելա ոչնույն էությունը կրիբն է։ Նա առանց կոնֆլիկտի չի կարող գործել։ Բայց եթե ընդիմադիր գործչի պարագայում դա ինչ-որ տեղ անկալելի էր, ապա գործադիր իշխանության ղեկավարի պաշտոնում դա ուղակի կորցանար ար է չսպասեք որ նա երբևէ կանցնի խաղախ աշխատավոջի հանդիս պայմաններում բարդ խնդիրների լուծելուն նիկոլ Փաշինյանը կարող է անել միայն մեկ բան կանդել ոչնչացնել զրոյացնել նիկոլ նրանց կոնֆլիկտի չի կարող գոյություն ունենալ դա եւ գործելավոճ է եւ հոկեվիճակ Եկեք գուշակեմ սիրելի բարսրաստիճան աշտոնյաներ։ Դուք արդեն շատ važուց նրան զեկուցում եք միայն դրական լուրեր։ Ճիշտ է։ Իրար վրա եք կցում թե ով պիտի իրազեկի տհաճ նորությունը։ Ճիշտ է։ Խորթակցությունների ժամանակ փորձում եք գուշակել, ինչ կuzեր, որ ասեիք, որովհետև հանկարծ ձες հարցտա, դա ասեք։ Ճիշտ է։ Երբ լրագրողները հարցնեն, անպայման կհերքեք սա, որ խոսակցություն չկա ձեր վրա։ Միևնույնն է, բոլորս էլ գիտենք, որ այդպես է։ Հաճախ եք իր աշխատասենյակում հիսթերիայի հասնող գորգորոցի թիրախ դարձել։ Իսկ ինչ հաճախականությամբ էք իր աշխատասենյակից դուրս գալուց կիսաձայն ասել։ Ո՞վ է սա աննորմալ գեղցին։ Պետք չի պատասխանել։ Բոլորըս գիտենք պատասխանը։ Այս վիճակն ինիրականություն է, բայց այս վիճակը որևէ աղերս ունի՝ բարթագույն մարտահրավերների պահին երկիրը փորձանկից հանելու հնարավորության հետ։ Մենք հասել ենք պլան 0-ի։ Այսինքն սա վերջին եւ ամենակարևոր փորձն է Հայաստանը բրկելու գլոբալ ցընցումներից։ Ինչնի դեպ շփատների հարց է։ Երկիրը ամայացումից կանխելու եւ Նիկոլին հեռացնելու ամենաանցավ հնարավորությունն ունի քաղաքական մեծամասնությունը։ Ուրիշ ոչ ոք։ Այսօր հենց դուք եք պատասխանատու երկրի ճակատագրի համար։ Ձեր зерքերում կլինի Հայաստանը վաղը, թե ոչ։ Իսկ որ պեսի լինի, պիտի ժամ առաջ հեռացնել Նիկոլին։ Որպես քաղաքական մեծամասնություն դուք նաև պետք է ձեր թիմից ընտրեք նոր վարչապետի։ Չասեք բաում, դուք ել գիտեք, որ առնվազն 1-2 բավականին հասունացած տեխնացու ունեք։ Այդ ընտրությունը կարող է կատարել միայնակ կամ խորհրդարանական ու արտախորհրդարանական ուժերի հետ միասին։ Դա ձեր գործն է։ Իսկ նոր ֆրկության կառավարությունը պետք է շատ արագ կայացնի հետևյալ որոշումները։ Նախորդ խայք կտակության փոխարեն Գազམ་ակերպի միջազգային բոլոր ստանդարտներին հարիր, իրական կարանտին եւ զրոյացնի կորոնավիրուսը երկրում։ 2-3 ամիս վճարի բացառապես բոլոր ընտանիքերին տանը մնալու համար։ Վճարի այնպես, որ յուրաքանչյուր ընտանիք բնական ապրելու որևէ խնդիր չունենա։ Վճարի բոլոր կոմունալ ծախսերը։ Սառեցնի բոլոր վարƙային պարտավորությունները։ Դադարեցնի փոքր ու միջին բիզնեսից հարկերի գանձումը։ Այդպես հանել երկիրը սпасվող դժող դժողքի հերանեկարից, որ հնարավոր լինի ապրելու ու զարգանալու նոր սցենար ունենալ։ Կասեք բա ինչ միջոցների հաշվին անել այդ ամենը։ Եթե միջոցներ լիներ, ինչ ներ խանգարում հիմա անել։ Ասեմ պատասխանը։ Դա անելու համար խանգարում է 1 մարդ, եւ այդ մարդը երկրի գործող վարչապետն է։ Նոր ու բանական վարչապետ ունենալու դեպքում շատ բան կփոխվի նախ սովի մատնվող բնակչության ֆոնին չեք տեսնի անձրևի տակ հիմարաբար տասնյակ միլիոնավոր դրամների ասֆալտապատում միայն գլուխ գովելու համար նոր ու բնական վարչապետի դեպքում դուք կարիք չեք ունենալու ֆրկել իշխանության կորստի սարսափելի հետևանքներից ու շատ ավելի հեշտ որեն է գլծվելու իրական գործի ձեր շուրջը մոբիլիզացնելու է բոլոր կարող ուժերին ինչը մեծ ռեսուրս է գեներացնելու բայց ամենակարևորը նոր ու բանական վարչապետի դեպքում Հայաստանի Զանգին կսկսեմ պատասխանել համաշխարային դոնոր կազմակերպություններում ու դաշնակից մեծ երկրներում ու արագ ռեսուրսների պակաս չի լինի վստահում եմ ձեզ վրաստանը 3 միլիարդ դոլարի ֆինանսավորման պայմանավորվածություն արդեն իսկ ունի դուք չեք amaçում այդ կազմակերպված երկրի ու իր ցորունյա իշխանության օրինակին նայելով եկել է ճշմարտության պահը Իսկ ճշմարտությունը հետևյալն է։ Ցանկանում եք ճգնաժամից դուրս գալ։ Ցանկանում եք երկիրը շկորցնել։ Գլոբալ ցնցումներից ու սոցիալական բունտերից խուսափել։ Ուրեմն պետք է միավորվել երկրի ամբողջ ներուժը, օգտագործել բոլորի հնարավորությունները։ Վիճակն իսկապես վատ է։ Հիմա պետք է ոչ թե ժողովրդից փող վերցնել, այլ ժողովրդին փող տալ։ Երկիր բերել շատ փող, սկսել աշխատել միլիարդներով ներդրումների հերանկարի վրա։ 100 հազարավոր նոր աշխատատեղերի ստեղծման ուղությամբ։ Մենք հայտնվել ենք իրավիճակում, երբ ամեն պետություն ունի իր գլխի տերն է։ Բոլորն ունեն իրենց սեփական խնդիրները, իսկ դրանք լուծելու համար մեզ պետք է ազգովի համախմբվել՝ միปահ մොරանալ բոլոր վեճերը։ Այս պահին ակնհայտ է, բոլորը համաձայն են, ու բոլորը պատրաստ են ու սпасում են իմ քայլի քայլին եւ հիշեք, վաղը մեկ շափատ, մեկ ամիս Կամ 1 տարի անց մեղավոր կամ պատճառ չփնտրեք։ Հիշեք այս օրը, երբ երկիրը կազմ պատրաստ էր ու Զեզաննից պահանջվում էր ընդամենը մեկ որոշում։ Հիմա հենց այդ օրն է։ Եվ վերջում հարգելի իմ քայլականներ, դա <th>առեցրեք երրորդ անձանց միջոցով մեսիջներ ուղարկելը, թե դու կել համաձայն չեք երկրում տիրող քաոսի հետ, թե դու անznական ոչինչ չունեք մեր դեմ և ստիպված եք ամբիոններից ելույթներ ունենալ։ Թե դուք ելեք այլ կերպ պատկերացնում երկրի ապագան, եւ դուք չեք համակերպվում մի անհավասար կշիռ մարդու թատրոն դարձած քաղաքական անցուդարձի հետ, հասկացեք, որ նման պահվածքն անիմաստ է եւ ոչ մի արժեք չունի։ Հիմա գործելու ժամանակն է։ Մտածեք